Ռուսաստանը կարևորում է հայ-ադրբեջանական կարգավորման ջանքերի ակտիվացումը Մոսկվայի միջնորդությամբ ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն։ Ինչ կփոխի Գերմանիայի կանցլերի հայտարարությունը, թե հակամարտությունը պետք է կարգավորվի նաև Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը հաշվի առնելով։ Ստեփանակերտը կրկին հակադարձում է Բաքվին։ 3 օր առաջ ռուս խաղաղապահների միջնորդությամբ հանդիպմանը վերաինտեգրվելու հարց չի քննարկվել։ Զապորոժիեում ռուսական հրթիռակոծության հետևանքով խաղաղ բնակիչներ են զոհվել։